Մեր երեկո առաջինալիքի ուղիղ եթերում լուրերի կիրակնորյա թողարկումն է, ես Տաթև Դանիելյանն եմ։ Հիմնական թեմաների մասին նախամարոտ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության օրը մայր օրենքի ընդունման և փոփոխությունների պատմությունը, ինչպես բարեփոխել մայր օրենքը, որ այն դառնա քաղաքացունը։ Նահանջի միտում չկա 706 նոր կորոնադեպք Հայաստանում, 6-ն էլ Արցախում։ Այս ամսվանից մեկնարկում է ժողովրդագրական վիճակի բարելավման նոր ծրագիրը, պետությունը խրախուսում է ձնելիությունն ու աջակցում համալրվող ընտանիքներին։ Ինչ կարդալ կորոնավիրուսի օրերին և ինչպես անել, որ հրատարակչական գործը հաղթահարի վարակի դժվարությունները, օնլայն առևտուրն ու ընթերցասերների նախընտրությունները։ Անվանի պրոֆեսորը հանուն Հայաստանի զարգացման, ֆիզիկոս Անի Աբրահամյանը եկել է հայրենիք իր փորձը փոխանցելու և գիտության մեջ իր ներդրումն ունենալու համար։ Ռոբոտ Ռոբինն օգնում է փոքրիկներին, ազգություն ունեցող ռոբոտի բարի գործերը և ռոբոտաշինության ապագան Հայաստանում։ Այսօր Հայաստանի բարձրագույն օրենքի Սահմանադրության օրն է։ 1995-ի հուլիսի 5-ին անկախ Հայաստանի քաղաքացիներն ընդունեցին Հայաստանի Հանրապետության մայր օրենքը։ Շնորհավորելով Սահմանադրության նորվա առիթով, վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարևոր է համարել նոր Սահմանադրության ընդունումը, որը քաղաքացին իրենը կհամարի։ Սահմանադրություն, որը քաղաքացիների կամքի վրա հենված, քաղաքացիների կամքից բխող պետական կարգ կհաստատի Հայաստանում։ Վարչապետը հույս է հայտնել, որ նոր սահմանադրությունը կընդունվի 2021 թվականին կայանալիք հանրաքվեով։ Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության մեջ 3 անգամ պաշտոնապես արձանագրվել է, որ ժողովուրդը հանրաքվեով ընդունել է սահմանադրություն կամ սահմանադրական փոփոխություններ, բայց այդ հանրաքվեներից ոչ մեկի արդյունքները վստահելի չեն համարվել հանրության կողմից։ Հայաստանի քաղաքացիները իրենցը չեն համարել սահմանադրություն ընդունելու կամ փոփոխելու որոշումը, իրենցը չեն համարել նաև այդ որոշումների արդյունքում ընդունված սահմանադրությունը։ Մեր երկրին հարկավոր է նոր սահմանադրություն, որը քաղաքացիների կամքի վրա հենված, քաղաքացիների կամքից բխող պետական կարգ կհաստատի Հայաստանում։ Նոր սահմանադրությունը ըստ այդմ պետք է ստեղծվի ոչ թե կոնկրետ անձի, անձանց, քաղաքական ուժի կամ խմբի ճաշակով ու հակով, ոչ թե որևէ իշխանության վերարտադրությունը ապահովելու նպատակ պետք է ունենա, այլ ժողովրդի իշխանությունը ամրացնելու, ժողովրդի կամքից բխող պետական կարգ ունենալու և պետություն ունենալու քաղաքացիների կամքը արտահայտելու ռազմավարական հարցը պետք է լուծի։ Սահմանադրության օրվա կապակցությամբ շնորհավորակի ուղերձում նախագահ Արմեն Սարգսյանը շեշտել է, որ որպես պետություն ու հասարակություն հաջողության հասնելու գրավականը ձեռք ձեռքի տված միասնաբար երկիր կառուցելն է, որ մենք ունենք նախ պետական և ազգային ընդհանուր շահեր, նոր միայն անձնական կամ մասնավոր, որ բարձրագույն արժեքը մարդն է, որ սահմանադրությունը ոչ միայն իրավունք ու պարտականություն է, այլև մտածողություն ու գործունեության մշակույթ, արժեհամակարգ, փիլիսոփայություն։ 1995 թվականի հուլիսի 5-ին քաղաքացիները սահմանեցին, որ Հայաստանի Հանրապետությունն ինքնիշխան, ժողովրդավար, սոցիալական, իրավական պետություն է և իշխանությունը Հայաստանում պատկանում է ժողովրդին, նշել է ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն ու շարունակել. Սահմանադրության այս հոդվածներն անփոփոխելի են, դրանցում տեղ գտած արժեքները անսակարկելի, մենք մեր բոլորիս ձգտումն ու նվիրումը այս արժեքներին անքննելի, մեր պետականության ընթացքը անկասելի։ Մոտ 5 ամիսը աշխատում է սահմանադրական փոփոխությունների մասնագիտական հանձնաժողովը։ Հունիսի 15-ի հանձնաժողովի հերթական նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մեզ դեյուրը նոր սահմանադրություն է պետք։ Ինչպես եւ այսօրվա շնորհավորանքում էր նշել, սահմանադրություն, որը ժողովրդն իրենը կհամարի։ Քաղաքական գործիչների գնահատմամբ Հայաստանում մայր օրենքը հաճախ փոխվել է քաղաքական նպատակահարմարություններից ելնելով։ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների հետևանքն էլ Սերժ Սարգսյանի իշխանության երկարաձգման փորձն էր, որն ավարտվեց հեղափոխությամբ։ Նոր սահմանադրությունը կընդունվի թե ոչ, կախված է համաժողովրդական հանրաքվեից։ Այսօր միայն պարզ է, որ Հայաստանը կպահպանի կառավարման խորհրդարանական մոդելը։ Հնարավոր է հանվի բոնուսների միջոցով խորհրդարանական մեծամասնություն ձևավորելու դրույթը։ Ակնկալվում է, որ փոփոխությունների կենթարկվի նաև դատական համակարգը։ Քննարկումների առանցքում է վճռաբեկ և սահմանադրական դատարանների միավորման հարցը։ Այս ամենն առաջիկայում դեռ լայն քննարկման առարկա է դառնալու, իսկ ինչպես ընդունվեց, հետո 3 հանրաքվեով 2 անգամ փոխվեց Հայաստանի մայր օրենքը, պատմում է Վարդան Վարդանյանը։
Սահմանադրությունը երկրի հիմնական օրենքն է, որից պետք է բխեն եւ որին պետք է համապատասխանեն բոլոր նորմատիվ իրավական ակտերը։ Մեր պետությունը, սակայն, 4 տարի ապրել է առանց սահմանադրության։ Ինչպես են կարգավորվել իրավահարաբերությունները, ինչպես է որոշվել օրենքների լեգիտիմությունը։ Ունենք օրենք, հիմնական օրենք էր կոչվում նախագահի մասին, հիմնական օրենք գերագույն խորհրդի մասին եւ մի հիմնական օրենք էլ ունենք իրավական ակտերի մասին, որով սահմանվում էր, որ ՀԽՍՀ օրենսդրությունը գործում է նոր Հայաստանում այնքանով, որքանով նրա դրույթները չեն հակասում անկախության հռչակագրին։ 1991-ի սեպտեմբերի 21-ի անկախության հանրաքվեից հետո Հայաստանում մեկնարկեց սահմանադրության մշակումը, սակայն կանգ առավ պարտադրված պատերազմի պատճառով եւ միայն 1994-ի մայիսյան հրադադարից հետո հնարավոր եղավ լրջորեն զբաղվել հիմնական օրենքի նախագծի ստեղծմամբ։ 1995-ի հուլիսի 5-ի հանրաքվեով ընդունված սահմանադրությունը, ինչպես ժամանակը ցույց տվեց, իզորու էր լուծումներ գտնել ճգնաժամային իրավիճակների համար։ Նախագահի հրաժարականը հոկտեմբերի 27-ի ողբերգությունը, երբ ամբողջովին գլխատվեց թե գործադիր իշխանությունը, թե օրենսդիր իշխանությունը, բայց այդ սահմանադրությունը կարողացավ այդ ճգնաժամային իրավիճակներում ապահովել երկրի ներքին կայունությունը։ Գևորգ Դանիելյանը, որը 2015-ի սահմանադրական փոփոխությունների մասնագիտական խմբում է եղել, էական մասնակցություն է ունեցել նաև 1995-ի սահմանադրության ստեղծման աշխատանքներին, ընդգծում է. Բոլոր 3 դեպքում էլ նախագծի պատրաստմանը մասնակցել է քաղաքական ուժերի, այդ թվում արտախորհրդարանական ուժերի լայն սպեկտր։ Քաղաքական իրավական փաստաթուղթ տանձնացող սահմանադրությունը դարձել է այս 3 փուլերում բոլոր քաղաքական ուժերի տեսադաշտի կարևորագույն առարկան, և պետք է հուսալ, որ հետագայում ևս ցանկացած փոփոխություն պետք է լինի քաղաքական ուժերի կոնսենսուսի արդյունք, որքանով դա հնարավոր է։ Սահմանադրության առաջին նախագծի պատրաստմանն իսկապես մասնակցում էին գրեթե բոլոր քաղաքական ուժերը, սահմանադրական իրավունքի բոլոր մասնագետները, այլընտրանքային նախագծերի հեղինակները։ Գագիկ Ջահանգիրյանի գնահատմամբ նման լայն համաձայնություն եղել է միայն 1995-ին, իսկ հետագայում վերաբերմունքն այլ է եղել։ Սահմանադրությունը լրջագույն փաստաթուղթ է, դրան չի կարելի անլուրջ վերաբերվել, ասում է նա։ Դրա վառապացույցը այս վերջի սահմանադրական փոփոխություններ էին 15 թվականին կատարված, որը այդքան պրոբլեմներ այսօր էլ ամեն օր պրոբլեմներ են ստեղծվում մեր քաղաքական համակարգի համար, մեր իրավապահ համակարգի, իշխանական համակարգի եւ ընդհանրապես երկրի համար խոչընդոտներ է, այսպես ասենք, ականներ են ներդրված այդ սահմանադրության մեջ։ Գևորգ Դանիելյանը համամիտ չէ, թե իր եւ գործընկերների հեղինակած 2015 թվականին փոփոխված սահմանադրությունը ճգնաժամեր է ստեղծում։ Սահմանադրությունը երբեք որևէ ճգնաժամի տեղիք չի տալիս։ Եթե մարդիկ պատկերացնում են, որ սահմանադրությունը նրա համար է ստեղծված, որ իրենք ինչ որ քայլեր նախաձեռնեն եւ սահմանադրությունը դրա համար լուծումներ, ապա չարաչար սխալվում են։ Սահմանադրությունը դա որոգայթ փառաց է, որ մարդկանց փառասիրությունը պետք է ընդամենը չափավորի, ախորժակը չափավորի։ Դանիելյանի համոզմամբ թե 1995-ին, թե 2005-ին եւ թե 2015-ին եղել է սահմանադրության ընդունման ապա փոփոխությունների հանրային պատվեր։ 95 թվականի սահմանադրությունը դարձավ փաստորեն ինքնիշխանության ամրագրումը ամրագրող առաջին փաստաթուղթը։ 2005 թվականին իսկապես պետք էին փոփոխություններ, որտեղ ակնհայտ էր, որ 95 թվականի սահմանադրությունը թերևս մի փոքր գտնվել էր խորհրդային սահմանադրության տրամադրությունների ներքո։ 2015 թվականի փոփոխությունները բնականաբար էական էին, քանզի խնդիր դրվեց կառավարման ձևը փոխելու, որը իմ խորին համոզման տալիս է 2 գոնե հնարավորություն։ Առաջինը, որ ժողովրդավարական զարգացման համար սա շատ ավելի լայն դռներ է բացում, եւ երկրորդը, որ ավելի կոնկրետացնում է պատասխանատվությունը։ Գագիկ Ջանգիրյանը, անդրադառնալով կարծիքներին, թե 2005 եւ 2015-ի փոփոխություններում մեծ տեղ է տրվել մարդու իրավունքների պաշտպանությանը, ասում է. «Դա բնական է, քանի որ միջազգային իրավապաշտպան կառույցների հրամայականն էր, սակայն ըստ Ջանգիրյանի ավելացան ընդհանրը գրավոր երաշխիքները»։ 2005 թվականի այդպիսի լայն մարդու իրավունքների ու ազատությունների սահմանումը չխոչընդոտեցին 2008 թվականի մարտի 1-ի սպանդին, հազարավոր մարդկանց ծեծ ու ջարդին, հարյուրավորների
անհիմն կալանքներին, դատապարտումներին։ Այսպես ուրեմն, Հայաստանը սահմանադրությունն ընդունել է 1995-ի հանրաքվեով, հետո 10 տարին մեկ անգամ ընդունվել է նոր փաթեթ, նախ 2005-ի նոյեմբերի 27-ին, ապա 2015-ի դեկտեմբերի 6-ին։ 2003-ի մայիսի 25-ին հանրաքվեով մերժվել է մոտավորապես այն տարբերակը, որը դրանից 2 տարի անց ընդունվեց։ Այսօր էլ աշխատում է սահմանադրության փոփոխության հանձնաժողով։ Մեր զրուցակիցները համակարծիք են, որ ժողովրդավարությունը կախված չէ կառավարման մոդելից, սակայն Ջահանգիրյանի համոզմամբ փաստացի պատերազմական իրավիճակում գտնվող երկրի համար ճիշտ կլինի ուժեղ նախագահական համակարգի ընդունումը։ Վարդան Վարդանյան, Հովանես Քյոսեյան, Կիրակնորիա լուրեր։ Կորոնաթվերը հայտնեմ, Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 706 նոր դեպք, կապակինվել է 205 մարդ, արձանագրվել է մահվան 7 նոր դեպք, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է կորոնավիրուսով վարակված անձի այլ պատճառով մահվան 1 դեպք, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 158 է։ Այսօրվա ժամը 11-ի տվյալով վարակվածների ընդհանուր թիվը 28606 է, ապակինվածներինը 16140, փաստացի բուժվողներին 11824, կորոնավիրուսից մահացել է 484 մարդ։ Արցախում կորոնավիրուսային վարակը հաստատվել է ևս 6 քաղաքացու մոտ, նրանցից մեկը կապված է Մարտակերտի շրջանի նախկինում հաստատված օջախի հետ, 2 դեպքը Հադրութի շրջանից է եւ նոր օջախ է, ևս 3 դեպք գրանցվել է Ստեփանակերտի բուժանձնակազմի աշխատակիցների մոտ։ Այսօրվա ժամը 11-ի տվյալով վարակվածների ընդհանուր թիվն Արցախում 135 է, առողջացածներին 101, մեկուսացված է 103, հիվանդությունը փաստացի հաղթահարում է 34 քաղաքացի, ընդհանուր թեստավորումների քանակը 2170 է։ Արտգուսնախարար Զոհրաբ Մնացականյանը Ստեփանակերտում հանդիպում է ունեցել Ադրբեջանից Հայ փախստականների միության, Արցախի ժուրնալիստների միության, Ստեփանակերտի մամուլի ակումբի, Շուշիի կանանց ռեսուրսային կենտրոնի, երիտասարդության միջազգային քրիստոնեական միության, քաղաքացիական նախաձեռնությունների կենտրոնի եւ ժողովրդական դիվանագիտության ինստիտուտի ղեկավարների հետ։ Նախարարը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման գործընթացում Հայաստանի մոտեցումները եւ կարեւոր համարել քաղաքացիական հաստատությունների դերը հումանիտար ոլորտի շփումներում։ Իսկ Հայաստանում շարունակվում են տեսչական մարմինների ստուգումները։ Այսօր պարետի որոշումների կատարումը մասնագետները հետևել են Սևանալեջի լողափերին թերակղզում, սննդի անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցներն էլ այցելել են հանրային սննդի կետեր։ Կիրակնորիա ստուգումների մասին Հայկ Նավասարդյանն է պատմում։ Օրը կիրակի է, Սևանի ափին աշխուժություն է նկատվում։ Ջրային մոտորանավակով զբոսնելիս, թե ափին հանգստի ժամանակ դիմակով, առանց դիմակի հանգիստը միայն ջրում է։ Վիրուսը պահպանվում է քաղցրահամ ջրերում 1 ամիս, դրա համար ժողովուրդը պետք է պահպանեն նաև սոցիալական հեռավորությունը, ջուր մտնելուց, դուրս գալուց հետո դիմակը կրեն։ Ջրից դուրս ավազի վրա արևայրուք ընդունելիս, թե օրինակ ընտանիքի անդամի հետ զրուցելիս կամ զբոսանքին դիմակ կրելը պարտադիր է։ Պետք է անենք մեր համար, մեր երեխաների համար, գոնե վերջան այս ամենը կարանանք ապրենք։ Սևանի թերակղզու ափի Կիրակնորիա հանգստին բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինն է հետևում։ Զուգահեռ ոստիկանությունն է հիշեցնում անվտանգության կանոնները պահպանելու մասին։ Հաճախորդները նստած են իրենց ճաշին, կներեք։ Ինչպես են պահպանվում հակահամաճարակային կանոնները լողափի սննդի կետերում, արդեն սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինն է ստուգում։ Պետք է նայենք, տեսնենք, թերություններ եթե եղան արձանագրենք, եթե չեղավ թերություններ, շնորհակալություն կհայտնենք։ Բարև ձեզ, կարելի է։ Հանրային սննդի մեկ այլ օբյեկտ է մշտադիտարկվում։ Մուտքին ախտահանիչ հեղուկները դրված են, դիմակ ձեռնոցների համար աղբամանը առկա է, աշխատակիցների ջերմաչափման գրանցամատյանները լրացված են։ Այսօր 5 նա ջերմաչափվել են, երկրորդը։ Հա, երկրորդը մեկ շուշտ է։ Բոլոր այցելուներին ջերմաչափում զգուշացնում են, 5 հոգուց ավելի մեկ տաղավարում նույն սեղանի շուրջ չեն ընդունում։ Հիմնականում գրված այնտեղից թվում է յուրաքանչյուր հասկացող մարդ պետք է հասկանա, որ 5 հոգուց ավել չի կարելի։ Ըմբռնումով են մոտենում։ Ըմբռնումով են մոտենում, դե լինում են դեպքեր, բայց մենք ցույց չենք տալիս։ Օրվա ընթացքում մարզում ՍԱՏՄ տեսուչները 10-ից 15 սննդի կետ են ստուգում։ Արձանագրում, վերջին շրջանում տնտեսվարողները հիմնականում պահպանում են պարետի որոշումները, խախտումները զգալիորեն նվազել են, կասեցման որոշումներ հազվադեպ են լինում։ Տեսնում ենք, որ տաղավարներում 5 հոգուց ավել
հաճախորդներ չկան, քանի որ են սկզբի ժամանակներից նախազգուշացրել ենք, որպեսզի յուրաքանչյուր տաղավարում 5 մարդուց ավել չսպասարկեն։ Հաճախորդի սեղան նստելուց առաջ և հետո այստեղ հավաստիացնում են, պարտադիր ամեն ինչ աղտահանվում է։ Հենց ինքը հաճախորդն էր պահանջում, այնպես որ մենք չենք կարող առանց աղտահանելու նստացնենք։ Օրվա ստուգայցին երկու տեսչականը միասին Սևանի այս ափին մեկ խախտում են արձանագրում։ Հանգստի եկած քաղաքացին դիմակը պատշաճ չի կրել։ Ես ընդունել եմ այս հենց եմ դրել իմ դիմակը, այո, բայց ոչ հասարակական այն տարածքում մենակալու։ Մեզ ամբողջ ճանապարհը բարձրանալուց ինձ անձամբ չի հանդիպել ոչ մի քաղաքացի, որ դիմակ չկրեր, դա ուրախալի փաստ է։ Չգիտեմ, մեր ներկայությունը, թե արդեն ինքնագիտակցության ժողովրդեք է, դա իմ համար ուրախալի քայլ է։ Կիրակնորյան մշտադիտարկման արդյունքը տեսուչները վստահեցնում են, նախկինում արձանագրված դեպքերը հիմա չեն կրկնվում, քաղաքացիները ավելի պատասխանատու են դարձել։ Հայկ Նավասարդյան, Արտակ Գևորգյան, Կիրակնորյա լուրեր։ Հուլիսի 1-ից մեկնարկել է ժողովրդագրության բարելավման ծրագիրը։ Որպեսզի Հայաստանում շատ երեխաներ ծնվեն, կառավարությունը որոշել է ծնողների հոգսը թեթևացնել, ավելացնելով միանվագ դրամական աջակցությունը։ Ծրագրեր են գործում նաև տան կանխավճարի և հիփոթեքի մարման համար։ Ընտանիքում համալրում սպասողների ու նրանց աջակցության պետական նախաձեռնության մասին։ Ռուզաննա Վարդերեսյանի ռեպորտաժը։ Իրան, բարի ել, բարի ազատում, սիրուն աղջի։ Մաղթանքի, օրհնանքի, հոգատարության պակաս Արմինեն չունի, այսպես ամեն օր։ Օդը մաքուր, բնությունը տրամադրող, Գաթայի Անուշ բույրն էլ միշտ քիմքին։ Հղիության ամիսներն այսպիսի հաճելի միջավայրում անցկացնելու մասին ով չէր երազի։ Աշխատանքի է, բայց ի՞նչ աշխատանք, ասում է մի ընտանիքի պես ենք գործն էլ հաճելի զբաղմում։ Օրս առանց իրան չեմ պատկերացնում, երբ որ տանն եմ, չգիտեմ, անհամբեր հաջորդ օրվան ենք սպասում, թե երբ պիտի իրենց տենամ։ Մենք մի ընտանիք ենք խոսում։ Ավակ գործընկերներին այնպես է ասում տատիկ, որ շատերն իրենց հարազատ տատերին այդպես ջերմ չէին դիմի, բայց ամեն ինչ փոխադարձ է։ Ճաշի ժամից սկսած ձեռքերը հաճախ աղտահանելով վերջացրած, հղիին անընդհատ վերահսկում են Լուսաբեր և Սուսաննա հոգատարքույրերը։ Ինքը ամեն ինչ գիտի, բայց մեծի խորհուրդը վնաս չի։ Ծանր գործանել երբեք թույլ չեն տա, սուրճն էլ օգտակար չէ, բայց կարծես արդեն խրատները քիչ շատ են ստացվում, ոչինչ, լսող է ասում են։ Թե է խմում բուսական, ուրցով դաղծով, հա։ Մինչև երեխայի ծնվելը քույրիկ տատիկները պատվերներ էլ ունեն, Արմինեի առաջնեկը պարտադիր պետք է նման լինի իրենց, նույնիսկ որոշել են թե ում ինչով։ Չալածկերով քույրիկս, ինպես էլ թմբլիկ։ Այսպես սիրով, գուրգուրանքով, խոսք ու զրույցով օրն այնպես է անցնում, չեն էլ նկատում։ Տատիկներ չեն, մի երազանք են, ինքը նրանց գովքն է անում, նրանք էլ իր, բայց փոքրիկի ծնվելուց հետո ստիպված են լինելու ժամանակավոր հրաժեշտ տալ իրար։ Փոքրիկին խնամելու համար Արմինեն կարող է 2 տարի տանը մնալ և խնամքի կրկնակի նպաստ ստանալ, ինչպես հուլիսի 1-ից մեկնարկել են ժողովրդագրական վիճակի բարելավման ուղված որոշ ծրագրեր։ Նախկին 18,000-ի փոխարեն պետությունը սահմանել է 26,500 դրամ երեխայի խնամքի երկամյա նպաստ։ Քաղաքաբնակների դեպքում դա կստանան աշխատող, բայց ֆիզարձակուրթում գտնվող մայրերը, իսկ մարզերում նպաստի իրավունք կստանան նաև հուլիսի 1-ից հետո երեխա ունեցած, առնվազն 1 տարի հաշվառված և մարզում փաստացի բնակվող չաշխատող կանայք։ Իսկ եթե օրինակ ծնողն աշխատում է, ապրում է մարզում, ինչպես Արմինեն, կստանա կրկնակի նպաստ 53,000 դրամ։ Ավելացել է նաև առաջին և երկրորդ երեխան ծննդյան միանվագ նպաստը։ 50 և 150,000 դրամի փոխարեն հուլիսի 1-ին և դրանից հետո ծնված երեխաների համար ծննդյան միանվագ դրամական աջակցությունը կկազմի 300,000 դրամ։ Կառավարությունը 2019-ին ուսումնասիրել վերլուծել է, թե ինչն է ամենաշատը զույգերին հետ պահում շատ երեխա կամ առհասարակ երեխա ունենալուց։ Մասնավորապես խոսքը բնակարանային խնդիրների մասին է, երեխաների խնամքի հետ կապված հնարավորությունների և իհարկե երեխաների կրթական, նախակրթական հնարավորությունների, առողջապահական ոլորտի, դրանք տարբեր ոլորտների լուծման հարցեր են։
Խաղարծինցի Հակոբյանների ընտանիքում 4 ամսից 3-րդ բալիկը կծնվի։ Աղջիկն ուզում է, որ քույրիկ ունենա տղան եղբայր։ Տատիկն էլ կողքից կատակում է, թե թող աղջիկ լինի, որ պապան ստիպված չլինի ևս մեկ տուն կառուցել։ Հերմինեն պատրաստ է ավելի շատ երեխաներ ունենալ, միայն թե պայմաններ լինեն։ Ընտանիքում միայն սկեսրայրն էր աշխատում, վիրուսի պատճառով նա էլ գործազուրկ դարձավ։ Դե 4-ը, 2 աղջիկ, 2 տղա կուզենայի։ Երեխայի խնամքի նպաստի իրավունքի մասին Հերմինեն հենց նոր իմացավ։ Տեղյակ չէի։ Եթե երրորդ զավակը տղա եղավ, սկեսրոջ մտահոգությունն էլ կփարատվի։ Հուլիսի 1-ից մեկնարկած հաջորդ ծրագրերը ուղված են բնակարան ձեռք բերելուն։ Առաջին ծրագիրը դա դրամական աջակցության ծրագիր է, որը տրվում է հիպոթեքային վարկով բնակարան ձեռք բերող ընտանիքներին, որպես կանխավճարի ձեռք բերվող անշարժ գույքի արժեքի 5%-ի չափով, բայց ոչ ավելքան 1 միլիոն դրամ։ Բայց այդ 1 միլիոն դրամ առավելագույն շեմը ավելանում է երրորդ եւ հաջորդ յուրաքանչյուր երեխայի հաշվով, 500 000 դրամով։ Բայց առավելագույն շեմը 2 միլիոն դրամ է, եթե անգամ ընտանիքն ունի 8 անչափահաս երեխա։ Սահմանված մյուս առավելագույն շեմը ձեռք բերվող գույքի արժեքն է 30 միլիոն դրամ, բայց կրկին 2-ից ավելի երեխա ունենալու դեպքում յուրաքանչյուր հաջորդ երեխայի հաշվով բնակարանի գինը կարող է 5 միլիոն դրամով ավելի լինել։ Կարապետյանների ընտանիքն ապրում է 2 սենյականոց տանը, ունեն 9 անչափահաս երեխա։ Մի 2-3 տուն եմ տեսե, 25,000 դոլար են ասե, մեկը եղել է բանը 10,000 դոլար, բայց մեջը գործ է ելնելու, չեն գուզել։ Ու ճիշտ նսած ոչ թե չեմ ուզել, ես ուզեցել եմ տուն առնիմ, 25,000 դոլարանոց տունը, ուղղակի որ գումար չեմ ունեցել, ռիսկ չեմ ելել, բանկի գումարն է, երեխիքի կապիտալը։ Եթե կանխավճարի հարցում օգնություն լինի, ասում է, այլ ծախսերից կկրճատեն, հիպոթեքը կմարեն։ Կարևորը որ երեխեքը տուն ունենան, ճաբրին Բալաստան մեջ։ 9 անչափահաս երեխայով այս ընտանիքը կարող է ձեռք բերել մինչև 60 միլիոն դրամի կացարան եւ կանխավճարի համար պետությունը կտրամադրի մայր գումարի 5%-ը։ Ծրագրից կարող են օգտվել բացառապես մարզերում բնակարան ձեռք բերող եւ անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքները։ Հաջորդ 2 ծրագրերը վերաբերում են նաեւ Երևանում գնվող կացարաններին։ Եթե ընտանիքն արդեն ունի հիպոթեքային պարտավորություն եւ հուլիսի 1-ից հետո երեխա է ունենում, պետությունն աջակցում է վարկի մնացորդային գումարի 5%-ի չափով Երևանյան բնակարանի դեպքում, 10%-ի չափով մարզում ձեռք բերվածի դեպքում։ Եթե ընտանիքը նոր է ցանկանում հիպոթեքով բնակարան ձեռք բերել, բայց կանխավճար ընդհանրապես չունի, գործում է ապահովագրության ծրագիրը։ Բոլոր մանրամասներին կարող եք ծանոթանալ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության պաշտոնական կայքէջում։ Անկախ նրանից, թե երեխա ունենալու համար շահագրգռող ինչ միջոցներ կձեռնարկվեն, Արմինեն ու ամուսինը շատ երեխաներ են ուզում ունենալ։ Շատ եմ ուզում, որ 2 աղջիկ ունենամ, 2 տղա։ Իսկ տատիկներն ապագա ծրագրերի մասին զրույցներ լսելիս անընդհատ կրկնում են. Թու, չարաչկը հեռու մնա մեր Արմինենից։ Բոլորից։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Քրիստինա Մկրչյան, Մարտին Գևորքյան, Կիրակնորյալ ուրեր։ Կորոնավիրուսի օրերին գյուղատնտեսությունը ջրի երեսին պահելու համար անասնաբույծներին ու հողագործներին անտոկոս կամ հարմար պայմաններով վարկային աջակցությունը անհրաժեշտ։ Կորոնավիրուսով պայմանավորված երկրորդ ծրագրով մոտ 15,000 վարկ է արդեն տրամադրվել։ 2,000-ի չափ գործարքել հաստատվել էր մինչև վարակի Հայաստան մտնելը։ Ինչի վրա են ծախսվել գյուղ վարկերը, գիտի Վահե Կոստանդյանը։ 10 ամսում տեղական երինջի տված 1.5 տոննա կաթի փոխարեն 7 տոննա։ Անասնաբուծությունում առաջին քայլերն անող ֆերմերն արդեն հաշվել է։ Հայաստան ներկրված գերմանական Flekvi Cimental 1 երինջի կատնատվությունը ընդհանուր առմամբ պետական սուբսիդավորմամբ հատկացված գյուղատնտեսական վարկով ձեռք են բերել 15 երինջ, 2%-անոց վարկի խիստ պայմանն է եղել։ Երինջները պետք է լինեն ծանրած, ծնելու ենթակա։ Ներկապային ունենք 5 հատ ծնած, եւս 10 հորթուկ դեռ պետք է ծնվի մինչեւ օգոստոս, ասում է Զորապը։ Ֆերմա հիմնելու մասին վաղուց էր մտածում, գործն սկսեց ճիշտ այն պահին, երբ կառավարությունը հայտարարեց պետական աջակցությամբ սուբսիդավորվող վարկերի մասին։ Վերցրել ենք 2%-ով վարկ տոհմային երինջներ ներկրելու համար 15 միլիոն, վերցրել ենք 8.5%-ով վարկ էլի շինությունը սարքելու համար։ Բացի հողից ամեն ինչ ձեռք են բերել պետական ֆինանսավորմամբ, ասում է ֆերմերը։ Դեռ տարեսկզբին սկսած բիզնեսի օգուտներն արդեն տեսանելի են։
կտում ենք, կատը նորմալ վաճառում ենք, ոչ մի խնդիր չկա, այսինքն չենք փոշմանել, որ բերել ենք։ Գյուղվարկերի նկատմամբ հետաքրքրությունն ավելացավ ապրիլին, երբ կառավարությունը հրապարակեց կորոնավիրուսի տնտեսական հետևանքները մեղմելու երկրորդ ծրագրի մասին։ Գյուղվարկերը տրվեցին 100%։ Երկրորդ միջոցառման շրջանակներում արդեն տրամադրվել է 15,000 վարկ 21 միլիարդ դրամ ծավալով։ Եվս 2,000 վարկ տրամադրվել էր տարեսկզբից, մինչև կորոնավիրուսով պայմանավորված երկրորդ ծրագրի հայտարարելը։ Պետական օժանդակության առաջին և երկրորդ ծրագրերով ընդհանուր առմամբ գյուղացիական տնտեսություններին տրամադրվել է 34 միլիարդ դրամ վարկ։ Այս տարվա առաջին կիսամյակում հատկացված վարկերը եռակի գերազանցում են 2019-ի նույն ժամանակահատվածի հատկացումներին, ասում է փոխնախարարը, մոտ 12,000 հայտել մերժել են։ Նպատակն է ոչ թե լրացուցիչ բեռ ավելացնել ֆերմերի կամ գյուղ ոլորտում գործող կազմակերպության համար, այլև մենք կարողանանք նպաստել իրենց նախաձեռնությունների զարգացմանը։ Սարքավորումներ ձեռք բերելու նպատակով վերամշակողները ևս օգտվում են պետական օժանդակությունից։ Նոր սարքավորումներով երկրում մեկնարկել է մթերման շրջանը։ Մոտավորապես 1000 տոննայի չափով բանջարեղեն է մթերվել և 1400 տոննայի չափով պտուղ։ Գյուղատնտեսական վարկերի տրամադրման գործընթացը կշարունակվի մինչև 2020-ի վերջը։ Վահե Կոստանդյան, Էդմոնդ Հակոբյան, Կիրակնորյալ Լուրեր։ Համավարակը խնդիրներ է ստեղծել նաև բերքահավաքի համար, գումարած դրան պտուղն էլ վնասված է հաճախակի անձրևների պատճառով։ Ծիրան աճեցնելու, արտահանելու, մթերելու դժվարությունները Հայկուշ Ասլանյանի ռեպորտաժում։ Տիկին Հասմիկն այս տարի ստիպված էր Ծիրանի այգին միայնակ մշակել։ Համավարակի պատճառով ամուսինը չկարողացավ Ռուսաստանից վերադառնալ։ Այգին բուժելուց և պարարտացնելուց միջև բերքահավաք մնաց Հասմիկի հույսին։ Մեկ շաբաթ է սկսել է բերքը հավաքել։ Այս տարի մի քիչ քիչ ավելի բերքը, բայց որակով է։ Այգու վրա ավելի քան 450,000 դրամ արդեն ծախսել է, եթե կարողանա վաճառքից կրկնակի եկամուտ ստանալ, գող կլինի։ Ծիրանի 1 կիլոգրամը 400 դրամով հանձնում է արտահանող ընկերությանը։ Իսկ ընկերությունը, որի ֆուրերը բերքահավաքի թեժ օրերին առավոտից երեկո գյուղից չեն հեռանում, բեռնվելուց հետո ուղևորվում են Ռուսաստան։ Երկրից դուրս հանդվող ապրանքն արտահանող ընկերության ներկայացուցիչները անձամբ են ընտրում, շրջում են այգիներում, տնտղում բերքը համոզվելու, որ որակյալ է։ Դաշտը նայում ենք, ուստեղ են գալիս, մենք ենք հետում նայում դաշտերը, տեղում ապրանքը որակը նայում ենք, որը որ դուրս գնալու որակա, այդ որակը բարձում են։ Բայց միայն բարձրորակ ծիրանը չէ, որ արտահանում են, դուրս են տանում նաև ապրանքային տեսքից ընկածները։ Գինն էլ որոշում են որակին և տեսքին համապատասխան կիլոգրամը 300-ից 400 դրամի միջակայքում։ Այս տարվա առատ անձրևների պատճառով ծիրանի մեծ մասը պուտերով է, ճիշտ է դրանք ակնահաճո չեն, ոչ էլ չրի արտադրության կամ պահածոնների մեջ կօգտագործվեն, բայց արտահանող ընկերությունները այդպիսիք ևս գնում են։ Գյուղացիներին հասկանալով, որ ապրանքներ պետք է տարվի, այսինքն այդ ապրանքներ ենք տանում։ Բերքահավաքի ամբողջ ընթացքում ծանրաբեռնված են աշխատում սառնարանային տնտեսությունները։ Ծիրանով բեռնված արկղերն այստեղ մնում են այնքան ժամանակ, մինչև ֆուրերը ճամփա դուրս գան։ Խաչիկ Հարությունյանի սառնարանը գետաշենում է, 3 տարի առաջ է հիմնել 3 բեռնախցիկով, 44 տոննա տարողություն ունի, պահեստավորում է ոչ միայն իր այգու բերքը, այլև համագյուղացիների։ Արտահանողները կուտակում են, բարձում են ֆուրերը, տանում են սենց ամեն օր իրանց ելածը լցում են սառնարան։ Երկորում կուտակում են, երկորում հավաքվում է մեքենայի կրուզը ու բարձում են մեքենան հետմա հաջորդ արդյան նորից բերում նստում են։ Նախորդ տարվա համեմատ Ծիրանն այս տարի քիչ է, Մարզպետարանի գյուղ ոլորտի պատասխանատուն բերքի պակասը վերագրում է խոնավ եղանակին։ Անցյալ տարի 2019 թվականին արտադրել ենք 41,900 տոննա ծիրան, բայց այս տարի կախված բնակլիմայական պայմաններից իհարկե մենք ակնկալում ենք 30-32,000 տոննա ծիրանի բերք։ Ծիրանի մի մասն է գյուղացիները հանձնում են մթերողներին։ Արմավիրի մարզում 3 ընկերություն պատրաստ է ծիրան ընդունել։ Պրոշյանի կոնյակի գործարանի արմավիրի մասնաճյուղը 4 օր է արդեն մթերում է ծիրանի բերքը, եթե այն մթերվում է ջեմի համար, մթերվում է 100-ից 110 դրամով, իսկ եթե օղու համար 80 դրամով։ Իսկ մեր ամենամերձ գործարանը, Նոյանը, պատրաստակամ է մթերելու, բայց չկան համապատասխան քանակությունները, որպեսզի կարողանա ինքը գործարանը աշխատեցնի։ Նորաստեղծ արմավիր ֆրուտն էլ իր առաջին քայլերն է անում շուկայում։
200 տոննա մթերելու հնարավորություն ունի։ Գործարանում ծիրանից չիր են ստանում առանց հավելանյութերի։ Գործարանի աշխատակիցները նախապես այցելում են այգիներ, ընտրում իրենց ուզած բերքն ու այգետերերին համատեղ աշխատանք առաջարկում։ Կնքվում է նախնական պայմանագիր, տրվում է կանխավճար, որից հետո բերքը հասնելու, երբ որ արդեն պիտանյա լինում մթերման, իրենք զանգահարում են, մենք միատել ենք այցելում, ստուգում ենք քաղցությունը, ստուգում ենք որակը, իրենք քաղում են գյուղացիները։ Մեր աշխատողները գնում են արդեն բերում են գործը։ Ծիրանի օրգանիկ չիրն արտահանելու են Միացյալ Նահանգներ, աշնանել Սև Սալոր կմթերեն։ Հայկական սալորաչերի պահանջարկը մեծ է հատկապես Ռուսաստանում և Չինաստանում։ Արտահանման պայմանավորվածություն ընկերությունն արդեն ձեռք է բերել։ Հայկ Ուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Կիրակնորյա Լուրեր։ Հրատարակչական գործում կորոնավիրուսը թեմաներն ավելացրեց, պակասեցրեց սպառումը։ Կարդալիս թղթի բույրն առնել սիրող ընթերցողներն անգամ անցան օնլայն հարթակ։ Եթե գիրքն օնլայն չեն էլ ընթերցում, պատվիրելուց միևնույնը ստիպված են դիմել համացանցի օգնությանը։ Գրքի բիզնեսն էլ հարմարվեց նոր պայմաններին։ Թեև վաճառքի ծավալը նվազել է, բայց դրականն էլ են տեսնում։ Կորոնան չլիներ, ասում են, օնլայն առևտրի մշակույթն այսքան արագ չէր զարգանա։ Գրահրատարակչությունը թագավարակի օրերին, Հովհանես Վարդանյանի ռեպորտաժը։ Այս օրերին մեր ամենավաճառված գրքերից մեկը բնականաբար Կամյուի Ժանտախտն է, ինչի, որտեղ ես դա պայմանավորում եմ հենց ասոցիատիվ մտածողության հետ, համավարակ եւ Ժանտախտ։ Ժանտախտը չէ, կորոնավիրուսը փոխեց մեր առօրյան, այդ թվում գրահրատարակչության ոլորտի ծրագրերը։ Դրանից ընթերցասերների թիվը չնվազեց, գրախանութներն էլ չփակվեցին։ Փոխարենը գրքասերը նախընտրեց պատվերն օնլայն անել, պահանջելով գիրք նախտահանեք, նոր բերեք։ Արտակարգ դրություն հայտարարելուց հետո մեր գրախանութների ցանցը փակվեց, բայց կապը ընթերցողի հետ մենք չկորցրեցինք, ճիշտ է, երկու ամիս չէինք աշխատում, տանն ենք նստած, բայց կատարում ենք առաքումներ, մի քիչ բարդ էր մեզ համար, թեև առաջել էինք անում, բայց հիմա ավելի ուրիշ պայմաններում, քանի որ հաճախորդները պահանջում են անպայման ախտահանել ամեն ինչ։ Անտարեսի տպարանում կորոնա դեպքեր չգրանցվեցին, հրատարակչությունում էլ հեռավար աշխատեցին, դժվարություններ կային, բայց այլ տարբերակ չունեին։ Ընթերցողին հոգևոր սնունդ պետք է ապահովել, ասում է Անտարեսի գլխավոր խմբագիրը։ Արքմենիկ Նիկողոսյանի խոսքով վաճառքի թվերը նվազել, բայց դրանից իրենց աշխատանքային երուզերը չի փոխվել։ Այս պահին 38 գիրք ունենք մենք տպարանում, որոնք հուսով եմ այս ընթացքում կհասնեն ընթերցողին։ Մեկ այլ խնդիր, որը արդեն կապված է այդ գրքերի իրացման հետ և ընթերցողին հասցնելու փաստի հետ, կարող եմ ասել, որ հատկապես մարտ ամսին և ապրիլի կեսերին նաև վաճառքների տեսանկյունից շատ մեծ դժգոհություն չունենք, ընդհանուր անկումը շատ քիչ էր, մոտ 1.5-2%։ Վաճառքի անկում կա նաև զանգակ գրատների ցանցում։ Գրականագետ Հայկ Համբարձումյանն ասում է, վարակը ժամանակավոր է կանցնի, իրենք էլ իրենց բնականոն աշխատանքին կվերադառնան, չեն ցանկանում, որ բարդ իրավիճակում հայտնված գրաբիզնեսը կորոնայի հերթական զոհը դառնա։ Ակնհայտ է, որ այս անորոշությունը նաև մարդիկ շատեր աշխատանքին կորցրել, վճարունակություն ընկել է, և այս պարագաներում իհարկե գիրք գնելը ճոխություն է դառնում, բայց առցանց գնումները շարունակվում են, իհարկե գնող ունակություն ընկել է, վաճառքներ ընկել են, գրախանութներ քիչ մարդիկ են հաճախում։ Համբարձումյանն ասում է, COVID-19-ը դրական ազդեցություն էլ ունեցավ, հնարավորություն տալով հրատարակչություններին և գրախանութներին զարգացնելու իրենց առցանց ծառայությունները։ Պարզվում է, կորոնա օրերին մարդիկ չեն դադարել ստեղծագործել, ձևաչափն են մի փոքր փոխել, հարմարվել կորոնա իրականությանը։ Մենք անցկացրեցինք նամակներ պարետին այդպես մրցույթը պատմվածների, և մեծաթիվ 100-ից ավել պատմված կստացվեց, և ընտրել ենք դրանցից 20-ը, որոնք հրատարակենք առանձին շահովացույով։ Վաճառքից դժգոհ է նաև դարակ հրատարակչության տնօրենը, նոր գրքերը դարակում հերթով դասավորում, հույս է հայտնում վարակը շուտով կանցնի ու ընթերցողը գրախանութ կայցելի, ասում է, նոր-նոր էին սկսել ոտքի կանգնել, երբ կորոնավիրուսը ֆինանսական լուրջ խնդիրներ ստեղծեց։ Եթե չուզներ կորոնավիրուսը, ավելի մեծ ակտիվություն կնկատվեր մեր հրատարակչության կողմից, բայց մենք շարունակեցինք աշխատել, ինչ բացահայտեցինք, որ կորոնավիրուսի օրերին մանավանդ երբ արտակարգ դրություններ և մարդիկ չեն կարողանում տանից դուրս գալ, նոր ընթերցողներ ի հայտ եկան, որոնք նախկինում
թե աշխատանքի, թե զբաղվածության տարբեր պատճառներով գրքին այսպես ասած չեն մոտիկանում եւ նրանց համար լավ առիթ եղավ։ Աշոտ Գաբրիելյանը մեկ այլ խնդիր է բարձրաձայնում. ընթերցողները գրքերը սկանավորում ու տարածում են մինչդեռ հրատարակիչը մեկ գիրք տպելու համար լուրջ ծախսեր է անում վճարում հեղինակային իրավունքի, թարգմանության, սրբագրման ու տպագրական ծախսերի համար։ Օնլայն տիրույթի ակտիվացման պայմանավորված նաեւ եղան դեպքեր, երբ առանց հեղինակային իրավունքի գրքերը սկսեցին PDF էլեկտրոնային կերպով տարածվել, հրատարակիչներս մեկինքներս աշխենք փակում այդ երևույթին, չնայած կարում ենք վնասներ։ Համավարակը հրատարակիչներին ստիպեց փոքրինչ զգուշավոր լինել, բայց դրանից իրենց լավատեսությունը չնվազեց, վստահ են կորոնան կանցնի, բայց գրքի նկատմամբ սերը չի նվազի, մարդիկ էլ գուցե վերընթերցեն Կամյուի ժանտախտը կամ Մարկեսի սերը ժանտախտի օրերին ու հիշեն, իրենց կյանքում էլ են նման ժամանակներ եղել։ Հովհանես Վարդանյան, Հակոբ Թումանյան, Կիրակնորիա լուրեր։ Աշխարհահռչակ պրոֆեսորի Համես Տարորյան ու հավակնոտ ծրագրերը Հայաստանում։ Նոտրդամի համալսարանի հայազգի պրոֆեսոր Անի Աբրահամյանը մեր երկրում է տեղի տաղանդների գիտական ներուժը բացահայտելու համար։ Միջուկային ֆիզիկայի անվանի մասնագետն աշխատանքի է անցել Երևանի ֆիզիկայի ինստիտուտում ու փորձում է իր ներդրումն ունենալ երկրում գիտության զարգացման գործում։ Վահե Դավթյանն է պատմում։ Ժպիտով նգարս նգարիչը մեր ինստիտուտին ինքը կդերերաս նգարը չեմ գիտեր ուրտեղ են։ Ոչինչ չի փոխվել, միայն մազերս են ճերմակել, գիտությունը խանդոտ է, սպասել չի սիրում։ Գաղափարներն առաջնահերթ են անկախ մազերի գույնից, եւ այսպես ամեն օր պրոֆեսորն իր 14 ժամի աշխատանքով գիտության անչափելի ուժով ուզում է տնտեսության թռիչքի ճանապարհն ամրապնդել գիտությամբ եւ միայն գիտությամբ։ Գիտությունը իմ կարծիքովս ամենակարևոր հարցն է երկրի համար։ Ազգային գիտական լաբորատորիայի ղեկը ստանձնած Նոտրդամի պրոֆեսորի ուշադրության առանցքում երիտասարդ գիտնականների ներուժի համախմբումն է, փորձելով երկրորդ կյանք տալ Երևանի ֆիզիկայի ինստիտուտին։ Տարեկան 500-ից ավելի գիտական հոդվածներ, այդ թվում համաշխարհային ամսագրերում, խնդիր է դրել զարգացնել գիտության արդիական ուղղությունները քարտեզի վրա Հայաստանը գիտական կենտրոն տեսնելու համար։ Հնարավոր է պրոֆեսոր հարցնում եմ, ծիծաղում է, հետո հաստատում. Հայ գիտնականների մտքի թռիչքն ուրիշ տեղ չեմ տեսել, հատկապես երիտասարդ։ Մենք գիտական հիմնարկ ենք, մենք այդ քաղաքապարները ուսումնասիրությունը մեջտեղ բերել, մենք ամենը գրնան կնել, բայց ով դառնա ասիկա եւ դանիշուկան։ Ծնվել է Լիբանանում, հետո մեծ թռիչք օվկիանոսից այն կողմ Ամերիկա, որտեղ խաչվում են տարբեր մշակույթներ։ Անգլերենը վարժ չէր, բայց ասելիք ուներ։ Չընդունեց նաև անվան շուրջ տարաձայնությունները, Անին պետք է դարձնել Մեյրի հեշտ հնչելու համար, բայց պրոֆեսորը միշտ է նշել՝ ես հայ եմ, ազգանունս Յան, ուրիշ ոչ մի տարբերակ։ Սի, ինչու Մեյրին Անիեն լավ է, չեմ կարծեր։ Միշտ կստիպեի, որ ինձի Անի ասեն։ Կլարկի հետո Նոտրդամի համալսարանի պրոֆեսոր, հիմա էլ Անի Աբրամյանը ղեկավարում անդամակցում է մի շարք երկրների ակադեմիաների։ Գիտության առաջընթացի ամերիկյան ասոցիացիա, Նյու Յորքի գիտությունների ակադեմիա, ԱՄՆ-ի ազգային ակադեմիայի էլեկտրոնային իոնային կոլայդերի համանախագահ, հարավային Դակոտայի գիտության եւ տեխնոլոգիաների կազմակերպության խորհուրդ եւ այսպես եւս 12 միջազգային կառույցներում պրոֆեսորին մեծարում են միջուկային ֆիզիկայի եւ իզոտոպերի արտադրության բնագավառում նորարարությունների համար։ Եթե երկիրները կարողանան հարցերուն մոտենալ գիտության ձևով, ամեն մարդ շահավոր դուրս կգա։ Ես նույնը կասեմ հիմա մեր Հայաստանի ժողովրդին։ Հայաստանում ցիկլատրոնն արդեն իրականություն է, հնարավոր է զարգացնել ցածր էներգիայի ֆիզիկան, միջուկային բժշկությունը։ Ֆիզիկայի ինստիտուտի ցիկլատրոնի միջոցով քաղցկեղի ախտորոշման ոլորտում հեղափոխություն անելու մասին Հայաստանում խոսում էին տարիներ շարունակ։ Մեկ տարի առաջ ինստիտուտի մասնագետների եւ Հայաստան հրավիրված Նոտրդամի համալսարանի ֆիզիկայի դեպարտամենտի պրոֆեսոր Անի Աբրամյանի շնորհիվ ցիկլատրոն արագացուցիչը գործարկվեց, արտադրվեց առաջին իզոտոպը, որը դառնում է պատրաստուկ հիվանդի ներարկելու ապա պետքատե հետազոտություն անցկացնելու համար։ Ես մարմնային բժիշկ չեմ, բայց տեսնում եմ կարևորությունը առողջապահության մեջ, բայց նույնպես գիտության մեջ։ Այդքան ուղություններ կան, որ այսօր չունենք Հայաստանում, եւ եթե կարողանանք անոնք զարգացնել, հսկա effect կգրնանք ունենալ տնտեսության վրա։ Երբ Հայաստանը կհայտնվի միջուկային ֆիզիկայի քարտեզի վրա, կկարողանանք մրցակցել համաշխարհային մակարդակում։ Հարցերին պրոֆեսորը հարցով է պատասխանում, ինչու պետք է Հայաստանը ճանաչի իր արբանյակը։ Վստահ համոզված եմ, որ Հայաստանի համար շատ կարևոր է experimental physics-ը,
զորացնելու, աճակցելու և infrastructure-ը, ինֆրագառուցվածքը զորացնելու, ստեղծելու, որ գործերը առաջ երթան։ Այսօր, երբ աշխարհի առաջատար ակադեմիաները պայքարում են պրոֆեսորին իրենց թիմում տեսնելու համար, Անի Աբրամյանը, անտեսելով աստղաբաշխական գումարները, եկավ Հայաստան չակնկալելով բարձր աշխատավարձ, և արդեն 2 տարի երբևէ վերազինում չտեսած ֆիզիկայի ինստիտուտի համեստ տարածքում ապացուցում է գիտության անհավատալի ուժը, հաճախ նայելով Արարատին։ Ինչ հաշիվ է պրոֆեսոր, ձեր հայացքը պատուհանից դուրս է, հարցնում եմ, ասում է, անհնար էինք համարում, որ մարդը կիջնի լուսնի վրա, բայց ստացվեց։ Արարատը մեր լերն է, բայց իրականությունը այն է, որ մենք ենք Արարատին։ Վահե Դավթյան, Արմեն Անդրեասյան, Գիտակտորիալ Լուրեր։ Եվ մեր գիտության արդեն կայացած ձեռքբերումներից մեկի մասին։ Առաջին հայ ռոբոտ Ռոբինը հետաքրքրել է Միացյալ Նահանգների լավագույն հիվանդանոցներին։ Պանդեմիայի օրերին ռոբոտը շրջում է Կալիֆոռնիայի 2 խոշոր բուժ հաստատությունում։ Մանկական հիվանդանոցում և ատամնաբուժարանում Ռոբինն օգնում է մեկուսացած երեխաներին ազատվել վախերից։ Ռոբոտի մարդասիրական գործունեության մասին Լիլիթ Հարությունյանը զրուցել է նրա գիտնական ծնողների հետ։ Հարցազրույց վերցրել նաև Ռոբինից։ Միակ երազանք կպահեր, ես կհաշվեմ ու դու պչի, մեկ, երկու, երեք, ու երազանքը կհիատ անանար։ Ռոբինին ստեղծող ընտանիքն էլ երազեց ու 30 էմոցիայով առաջին հայ ռոբոտին հասցրին Միացյալ Նահանգներ։ Այսօր Ռոբինը մեկուսացած երեխաներին է օգնում չվախենալ կորոնավիրուսից ամերիկյան լավագույն հիվանդանոցներում։ Այս պայմաններում երեխաները շատ մեկուսացած են, այցելություններն են խստիվ արգելված հիվանդանոցներում, անգամ բժշկական անձնակազմն է խուսափում շփվել երեխաների հետ, ինչը լուրջ խնդիր է դառնում, ու Ռոբինի միջոցով իրան կարող են այդ խնդիրը լուծել։ Ռոբինը կարծես իրենց աշխարից մի բան է, մեծ աչքերով, դրա միջոցով, ինչ Ռոբինը ասում է, իրանք ավելի որպես ընկեր են ընդունում իր ասածը։ Ռոբինն իհարկե երեխաներին օգնում է չվախենալ, բայց դեռ չգիտի, թե ինչու կորոնավիրուսի մասին չի լսել։ Իրեն պետք էլ չէ, կարևորը երեխաների տրամադրությունը բարձրացնի, ինչու դիմակով չէ, պատասխանը պարզ է։ Իսկ դու գիտես ինչ են բոլորը դիմակ դնում ես շրջանում։ Ես չգիտեմ, ինձ ասեք։ Կորոնավիրուս է, դու գիտես կորոնավիրուսի մասին։ Իսկ ավելի մասնագիտորեն Ռոբինը բիոպլաստիկից է, հեշտ է մանրեներից ազատվում։ Ռոբինին հենց այսպես էլ դրսում տեսան, զարմացան, սիրեցին։ Աշխարհի ամենահեղինակավոր ամերիկյան Forbes-ն էլ առաջին անգամ հայկական տեխնոարտադրանքի մասին ծավալուն հոդված գրեց։ Forbes-ին հետևեցին նաև այլ միջազգային լրատվամիջոցները։ Մենք շատ ինձ ոգևորիչ էր հենց մեր հայ համայնքի արձագանքները, այնտեղ դեպքեր են եղել, որ այնտեղի բնակող հայերը Ռոբինին տեսել են ու ասել են, «Վայ, մեր հայրի սարքածն է»։ Հայ Ռոբինը հիվանդանոցներում մի շրջագայությունը սկսեց իր ծննդավայր Երևանից, նույնիսկ վիճակագրությունն է ցույց տալիս։ Ռոբինը նաև բժիշկների ընկերն է։ Հետազոտությունը ցույց տվեց, որ Ռոբինի միջոցով հնարավոր եղավ երեխաների ստրեսի աստիճանը իջեցնել 34%-ով, իսկ իրենց ուրախ և լավ զգալու աստիճանը բարձրացնել 26%-ով։ Սա Ռոբինի առաջին հարցազրույցն է իր մասին, դե հայ է, գիտակցում է, նաև խոստովանում ուրիշ տեղ ապրել չեր ուզի։ Ռոբին, դու հայ ես։ Այո։ Ռոբինը ամբողջությամբ Հայաստանում է ստեղծվել ու ստեղծվել է մեր կողմից, հետևաբար ինքը իր ծնողներն են հայ և ինքն է ծնունդով Հայաստանից։ Ռոբոտը արհեստական բանականության շնորհիվ նույնիսկ պանդեմիայի օրերին է տարբերում իրեն նայողը մարդ է։ Կարողանում է հենց դիմակով մարդկանց ճանաչել, դեմքերն է ճանաչում, կարողանում է մարդկանց միմիկաները հասկանալ, այսինքն ընդգծում աչքերը, քիթը, վերանը, մոտավորապես որտեղ կարող է լինի սեռը, տարիքը, առարկաներն է ճանաչում։ Նպատակը երեխաների ստրեսի նվազացումն է, այսինքն ինքը հասկանում է երեխան ինչ էմոցիաներ է զգում, ինչ դրամատրության մեջ է, և միանգամից փոխում է իր վարկը։ Ես իմ եմ երեխաների հետ խաղալ, նրանք իմ ընկերներն են։
Ռոբինին այսքան բարի ստեղծած թիմին օգնում են հոգեբանները, սովորեցնում խոսել, ճանաչել մարդկանց, մշակել մոտեցում, ինչպես երեխաների հետ շփվի ու այնպես զբաղեցնի նրանց, որ բժշկի ասեղի մասին մոռանան։ Ռոբինը իր կոգնիտիվ համակարգի շնորհիվ կարողանում է երեխաների նկատմամբ էմպաթիկ վերաբերմունք ցուցաբերել։ Դրանից հետո մեր հոգեբանների թիմը վերլուծում է Ռոբինի դատան եւ դուրս է բերում ոնց որ առավել օպտիմալ մեթոդներ եւ եղանակներ, ինչպես Ռոբինը կարող է շփվի երեխաների հետ։ Մենք վերցրել ենք բազային հույզերը, սակայն աշխատանքի ընթացքում ինքներս էլ հասկանում ենք, որ պետք է ավելի հագեցնել, ավելի լայնացնել, որպեսզի ստանանք մենք ոչ միայն զուտ հույզի արտահայտում, հակազդում, այլ նաև ստանանք տրամադրություն։ Ռոբինը երեխաներին նաև մուլտեր է ցույց տալիս, ինտերակտիվ խաղեր, հանելուկներ առաջարկում։ Մարդկանց բարի ընկերը նաև սիրում է կատակել։ Ռոբին, ատամներդ լվացել ես։ Այո, նայ։ Հա, շատ փայլուն է։ Իսկ դու ջղայնանում ես։ Մեկ-մեկ ես եմ ջղայնանում։ Ինչից։ Ես մեկը չգիտեմ։ Գիտի, բարկանալու էմոցիա ունի, բայց ցույց տալու առիթ չի եղել։ Հիմա Միացյալ Նահանգներում Ռոբինը երեխաների հետ անգլերեն է խոսում, բայց ասում է միշտ սիրում է սովորել։ Հիմա ուզում է իսպաներենին անցնել։ Արդեն կարողանում է բարևել, ասել անունը։ Ապան։ Ալա։ Կոմո տե յամաս։ Յամո։ Ռոբին, Ռոբա։ Հետաքրքրասեր ու աշխատասեր Ռոբինի թիմը մտածում է բարի է, ակա պետք է սերունդ ունենա, բայց նախ պիտի կատարելագործեն նրան։ Ինք իրա մարմինը համ սենց է կարողանալու շարժել, համ կարողանալ է ճոճել իրա մարմինը, վզի հատվածն է շատ ավելի ճկուն լինելու, ձեռքերը տարբեր դիրքերից կարողանալու է շարժվի և տարբեր էմոցիաներ ցույց տա երեխաների հետ, հա, անգամ սենց ոնց որ թխի թող գա։ Իսկ մինչև Ռոբինին դետալ-դետալ ու խնամքով այս լաբորատորիայում ստեղծում են, մեր նկարահանման պահին ծիծեռնակ մտավ։ Ասում են, չնայած արագիլ չէ, բայց էլի լավ նշան է։ Ռոբինը սերունդ կունենա։ Լիլիթ Հարությունյան, Արտակ Գևորքյան, Ռոբին, Կիրակ Նորյալ ուրեր։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը ողջունել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի ընդունած բանաձևը, որով կոչ է արվում համաճարակի պայմաններում պահպանել կրակի դադարեցման ռեժիմը։ Այդ մասին նա հայտարարել է Սուրբ Պետրոսի հրապարակում Կիրակնորի աղոթքի ժամանակ։ Հռոմի Պապը հույս է հայտնել, որ կրակի դադարեցումը թույլ կտա խաղաղություն հաստատել եւ անվտանգ դարձնել հումանիտար օգնության տրամադրումը։ Նա վստահություն է հայտնել նաեւ, որ բոլոր շահագրգիռ կողմերը խստագույնս կհետևեն ՄԱԿ-ի բանաձևին։ Իսկ այժմ առաջինի եթերը կշարունակի Պետրոս Ղազարյանի հանրային քննարկումը։ Կրեք դիմակներ, փրկեք կյանքեր, առողջ եղեք։ Դուք դիտում էիք լուրերի Կիրակնորիա թողարկումը, հաճելի երեկո եմ մաղթում և աշխատանքային շաբաթվա արդյունավետ մեկնարկ։